Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում բժշկական ծառայությունների արդիականացման հայեցակարգը։ Սկզբունքորեն այս փաստաթղթի ընդունումը պայմանավորված է այն հանգամանքով, որ անհրաժեշտ է պաշտաշ կերպով ապահովել քրեակատարողական հիմնարկներում գտնվող անձանց առողջության պահպանման իրավունքը, դրա համար նախատեսելով այն անհրաժեշտ պայմանները, որոնք այսօր պաշտաշ ապահովված չեն։ Խոսքը մասնավորապես վերաբերում է հետևյալին. Առաջին հերթին մենք նախատեսում ենք այս հայեցակարգով, որ քրեակատարողական համակարգում գտնվող անձանց տրամադրվող ուրեմն առաջնային բուժօգնության և սպասարկման հետ կապված պիտի մշակվեն դրա համար անհրաժեշտ ուրեմն ծառայությունների նկարագիրը, ինչպես նաև տեխնիկական և կադրային հագեցվածության պահանջներն ու պայմանները, որոնք այսօր բավարար պաշտաճ մակարդակով կարգավորված չեն։ Առավել կարևոր եմ համարում երկրորդային բժշկական օգնության տրամադրման հետ կապված մեր կողմից առաջարկվող լուծումները, խոսքը վերաբերում է մասնավորապես հիվանդանոց այն ձևով բժշկական օգնությանը և սպասարկմանը։ Այս տեսանկյունից մեր կողմից դիտարկվել և առաջարկվել են մի քանի տարբերակներ, բայց ես դրանցից կցանկանայի առանձնացնել հատկապես երկուսը։ Խոսքը վերաբերում է առաջին հերթին դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկը փակելուն և համապատասխան բժշկական ծառայությունները և սպասարկումը քաղաքացիական հիվանդանոցներում իրականացնելուն։ Սա մեր կողմից առաջարկվող առաջին տարբերակն է։ Երկրորդ կարևոր տարբերակը հետևյալն է, որ դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկը ըստ էության կվերակազմակերպվի և հիմնականում որոշակի մասնագիտացված բժշկական օգնության տեսակներ ընդեղ իրականացվեն, խոսքը վերաբերում է հոգեբուժական և որոշակի վերականգնողական խնամքի ձևով տրամադրվող բժշկական ծառայություններին, իսկ մյուս մեծ հիմնական մասը մասնագիտացված բժշկական օգնության կտրամադրվի կրկին քաղաքացիական հիվանդանոցներում։ Երկրորդ կարևոր բլոկը, որ ես ցանկանում եմ առնդրադառնալ և առանձնացնել, խոսքը վերաբերում է այդ նույն հիմնարկներում առողջապահական ծառայությունների լիցենզավորմանը։ Այսօր ըստ էության մենք շատ հպանցիկ կերպով ունենք օրենսդրական կարգավորում, որոնք վերաբերում են այդ ծառայությունների կամ այդ հաստատությունների կողմից քրեակատարողական հիմնարկները նկատի ունեմ առողջապահական ծառայությունների լիցենզավորմանը։ Երկու հիմնական տարբերակ են կրկին առաջարկում, կամ արդարադատության նախարարության կողմից ստեղծված հանձնաժողովը կիրականացվի շենքային, կադրային և տեխնիկական հագեցվածությանը վերաբերող լիցենզավորումը, կամ լիցենզավորման ընդհանուր պայմաններով կիրականացվի հաշվի առնելով քրեակատարողական հիմնարկների առանձնահատկությունները։ Եվ վերջապես ուզում եմ նաև անդրադառնալ, թերևս հանրության մեջ բավականին հնչեղություն ունեցող և պարբերաբար որպես մտահոգություն կամ անհանգստություն հնչեցվող հետևյալ հարցին՝ պատժի կրման հետ անհամատեղելի համարվող հիվանդությունների ցանկին և դրա ընթացակարգին։ Մենք առաջարկում ենք վերանայել պատժի կրման հետ անհամատեղելի համարվող հիվանդությունների ցանկը, այնուհետ նաև հնարավորություն ընձեռել, որպեսզի համապատասխան բժշկական հաստատության կամ մարմնի եզրակացության հիման վրա, կամ պատժի կրման հետ անհամատեղելի հիվանդություն ունեցող անձի կամ նրա ներկայացուցիչի դիմումի հիման վրա ուղղակիորեն, անմիջականորեն քննարկվի միջկերատեսչական մասնագիտացված հանձնաժողովի կողմից և ոչ թե որպես միջանկյալ օղակ ծառայի քրեակատարողական հիմնարկի բժշկական հանձնաժողովը։ Սա անչափ կարևոր խնդիր եմ համարում։ Եվ վերջապես, այն դեպքում, երբ կորոշվի, որ օրինակ կոնցեպցիայի առաջարկված լուծումներից մեկը, որ դատապարտյալների հիվանդանոցը այդուհանդերձ կամ այլ քրեակատարողական հիմնարկներում որոշակի բժշկական ծառայություններ իրականացվում են առաջնային կամ երկրորդային ձևով, ապա դրանց անմիջական ենթակայությունը վերապահել ոչ թե քրեակատարողական հիմնարկների վարչակազմերին, որը հանգեցնում է նրանց սերտաչացության, այլ միջազգային ստանդարտների հիման վրա փոխելի ենթակայությունը, կամ արդարադատության նախարարություն, կամ այլ գերատեսչություն, թեկուզ կառավարություն, օրինակ, կամ առողջապահության նախարարություն, բայց ոչ ուղղակիորեն ենթակայություն քրեակատարողական հիմնարկների վարչակազմի հետ։ Թերևս սրանք էին հիմնական կետերը այս հայեցակարգի։ Խնդրում եմ հաստատել։